Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուսով եմ լավ եք, ուզում էի այսօր ձեր հետ կիսվել որոշակի թարմ տեղեկատվությամբ, ինչպես նաև խոսել որոշ հարցերի շուրջ. Ինչպես գիտեք, երեկ դժբախտաբար ունեցանք մահվան դեպք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, մեր ավագ սերնդի մի քաղաքացու, մոտ կար նաև կորոնավիրուսային հիվանդություն, և քանի որ նրա անամնեզը բարդացած էր այլ հարակից քրոնիկ հիվանդություններով, սրտի ռիթմի խանգարումներով, ճշմարան բարձրացումով, մեր վերակենդանացման բաժանմունքի թիմը ցավոք սրտի չկարողացավ նրա կյանքը փրկել, ինչի համար շատ ցավում եմ և ցավակցում եմ նրա հարազատներին։ Նաև այդ դեպքն էլ ցույց տվեց մեզ, որ հիմնականում բարդությունները առաջանում են հենց մեր տարեց և քրոնիկական հիվանդություններ ունեցող քաղաքացիների մոտ, և շատ կարևոր է հատկապես նրանց պաշտպանությունը վարակի տարածումից, որպեսզի նրանք զերծ մնան վարակվելուց, ինչքան դա հնարավոր է, և մեր գործողությունները նաև միտված են հենց այդ խոցելի մեր քաղաքացիների առողջության պահպանմանը, և ես նորից կոչ եմ անում հատուկ ուշադրություն դարձնել քրոնիկական հիվանդություններ ունեցող քաղաքացիների, մեր տարեց քաղաքացիներին զերծ պահելով վարակի վարակվելուց։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ 3 տեղի ունեցել մոտ 40 մեր քաղաքացիների մեկուսացումից, եթե կարելի այդպես ասել, դուրս գրում, նրանց մոտ տեստերը եղել են բացական և նրանք վերադարձել են տուն, ինչպես նաև ուզում եմ տեղեկացնել, որ այսօր 10 կրկնակի բացական տեստ ունեցող անձիկ դուրս են գրվելու հիվանդանոցից, և փաստացի կարող ենք ասել, որ ունենք ևս 10 բուժված քաղաքացի, և գումարելով նախկին 18 թվին կարող ենք գումարային ասել, որ մենք ունենք 28, այս պահին ունենք 28 բուժված քաղաքացի։ Մյուս պացիենտների վիճակի վերաբերյալ կարող եմ ասել, որ ունենք 1 ծայրահեղ ծանր քաղաքացի, ում վիճակը շարունակում է մնալ այդպիսին, չկա ոչ վատթարացում, ոչ լավացում, ունենք 1 ծանր քաղաքացի, և մնացածի կյանքին այս պահի դրությամբ որևէ վտանգ չի սպառնում, ինչպես նաև ունենք բազմաթիվ պացիենտների մեծ մասը ասիմպտոմ, առանց սիմպտոմների, թեթև ընթացքով կամ առանց ընթացքի բազմաթիվ պացիենտներ, որոնք պարզապես մեկուսացման մեջ են հիվանդանոցներում կամ հյուրանոցներում։ Նաև ուզում եմ անդրադառնալ 3 և այսօր մամուլում հնչած մի դեպքի, որի մասին ես 3 կառավարությունում տված մամուլի ասուլիսի ժամանակ տեղեկացված չէի, դա 2 ամսական երեխայի վարակման դեպքն է իր մայրիկի հետ, ուզում եմ հաստատել, որ նման դեպք կա, և կրկնում եմ 3, երբ որ ինձ լրագրողները հարց էին տալիս, ինձ պարզապես դեռ չէին հասցրել զեկուցել այդ դեպքի մասին, երեխան ընդհանրապես սիմպտոմներ չունի, մայրիկն է 2 օր ջերմել, և մայրիկն էլ այս պահին սիմպտոմներ չունի, նրանք երկուսն էլ գտնվում են հիվանդանոցում բժիշկների հսկողության տակ, և ամեն ինչ արվում է նրանց հարմարավետությունը հնարավորինս ապահովելու և առողջությունը վերականգնելու, թեպետ նորից եմ կրկնում, որպես այդպիսին վերականգնելու կարիք էլ չկա, հույսում եմ նրանք էլ ժամանակ կլրանալուն պես բացական տեստով դուրս կգրվեն հիվանդանոցից։ Եվ այսպես ամփոփելով այսօրվա թարմացումը իրավիճակի, կարող ենք ասել, որ այս տարի դրությամբ ունենք 329 հաստատված դեպք, 28 բուժված և փաստացի բուժման մեջ գտնվող 300 քաղաքացի, եթե հանում ենք 10 թիվը մեր առավոտյան հրապարակած թվերից, և դժբախտաբար ունենք 1 մահվան դեպք, որի նորից հարազատներին հավակցում եմ, և կոչ եմ անում հաշվի առնելով նաև այդ խոցելիությունը հատուկ ուշադրություն դարձնել քրոնիկական հիվանդություններ և ունեցող և մեր տարեց քաղաքացիներին, ինչպես նաև պաշտպանել այդ բոլոր կանոնները, որ կան, թե արտակարգ դրության ժամանակ և թե ընդհանրապես, դա տարածության պաշտպանությունն է, իրար միջև շփվելի, շփումների առավելագույնը սահմանափակումը, ձեռքերի ախտահանումը օճառով կամ սպիրտային հենքով լուծույթներով,
քթի բերանի խորոչի տպրշտալու հազալու հիգիենայի ապահովումը եւ փորձենք այսպես ազգովի դիմագրավենք այս համաշխարհային մարտահրավերին եւ դրանից նորից դուրս գանք հնարավորինս նվազագույն վնասներով. Շնորհակալություն, լավ եղեք։